Լրակյաց հիվանդը և կույսերը գրքերի հեղինակ Ալեքս Մայքլիդիսը ներկայացնում է իր երրորդ թրիլերը՝ Ցասումը։ Միացյալ Նահանգներում և Եվրոպայում վեպի վաճառքը սկսվում է 2024-ի հունվարի 16-ից։ Առաջին անգամ հայերեն թարգմանությունը լույս է տեսնում անգլերեն հրատարակության հետ միաժամանակ։ Նոր տարվա ամենասպասված բեսսելերը կարդացեք ամբողջ աշխարհի հետ։ Ալեքս Մայքլիդիս, Ցասում, հունվարի 16-ից Հայաստանի բոլոր գրախանութներում։